yanını vesler şiru vesler andana. Mega Moskva, mega Boston, mekten yerema. Ves yanını mutler şiru taslen andana. Mega Moskva, mega Boston, mekten yerema. Mafi manuşlar, işu her açar, işu her açar, işu mora açar. Mafi manuşlar, işu her açar. Bay Matar usta setu. Ենրը կոմիտաս ավտովս կանգնած եմ, միած պյուրկայ մոտիք ծավ, նստավ տաքսիս, բատ ինձ անցրա ուպերայի շենքի մոտ։ Դե ես է ես պյուրկային ենքան վրցրի, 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 հաջորդ օրը Իրիկվայանները ազի վասանք օպերա։ Համլետ, ես էլի ոնց որ սկսվեց, երբ գլուխ են գովում տաքսիստները հեռուստա նախագիծը։ Չի կարելի այդքան ախիղճ լինել, մարդ տաքսիստը մի քիչ պտի բարի լինի ու ոչ մեկի չքցի։ Ուստա սեթո, ես կյանքում կարևորը փող աշխտելնա։ Համլետ, դե լսի քեզ ինչ եմ պատմում, ասում են մեր քաղաքում միած փյուրկա հայ կա, սրա կնիկն ու երեխին մի օր նստում են տաքսի, ու ես տաքսիստը Սայատնովայով մտնելու տեղը Թումանյանով ամտնում, ու ինչ է ստացվում, ես տաքսիստը ես պյուրկահայ կնգան ու երեխուն 300 դրամ կցում է, ես պյուրկահայը մի հատ մեթոդ ունի, որ սաղ տաքսիստներին կցում է ու իրա կնգա ու երեխու մուրը հանում է, ու ոչ մեկ ես պյուրկային ոչ ճանաչում է, ոչ էլ գիտի իրա կցելու մեթոդը։ Դե ոնց կարաս պյուրկայը մեզ տաքսիստներից կցի, այդ սաղ լեգենդա, այդ նույնն է, ոնց որ Հայաստանը Ռուսաստանին կցի, այդ ասում են, որ մեզ վախցնեն ու իրենց չքցենք, բայց դե մենք անկոտրուն ենք ինչպես Հյուսիսային Կորեան։ Սեզի բարև իմ սպյուրկայ աղբեր։ Սեզանից ով է ազատ։ Ես եմ ազատ, գնացինք։ Գնացինք։ Բոս բոս ամած գստե է լեիլի ամաչ նուր նագու, աս գոլ սահրոյի ո ապրեմի ապուն նագու, լորի սահրոտոյի դողտար դայոտոյի, Se ye eshe shabe yando toy, oy minuna man khode leilo toy. اینچ کم پتی بجاره این پرگم است؟ هزار هینگ هزار هینگ هزار الی پری ایت بانیز مانگالی ها ترم اپنگست Երևի թողել եմ մեքենայի մեջ, քնամ փնտրեմ։ Այ աղբեր, դու վեշերով ես, դու էլ մի արի, ես հեսա կտամ։ Կտամ, բա ինչ կանեմ, հանի։ Ես սո հիմար չեմ, որ թրամա պանագս թողեմ մեքենայի մեջ։ Metodist.